Բարև-բարև կամներ։ Դարի հիվանդություն համարվող շաքարային դիաբետի թիրախորգաններից է աչքը եւ անհետեւողականության դեպքում հնարավոր է դիաբետի խնդիրները անգամ գրության բերեն։ Շաքարային դիաբետի ժամանակ բոլոր փոփոխությունները պայմանավորված են, զարգացող բոլոր փոփոխությունները պայմանավորված են օրգանիզմի նյութափոխանակության խանգարման հետ։ Նյութափոխանակության խանգարման արդյունքում առաջին հերթին խանգարվում է ճարպային փոխանակությունը եւ սկսում են անոթներում ներդրվել ճարպի խոլեստերինի հատիկներ եւ զարգանում է անոթի պատի փոփոխություն, աթերոսկլերոզիկ վահանիկների զարգացում, ի խոսքով զարգանում է անոթային փոփոխությունները։ Սրանից կարելի է ենթադրել, որ շաքարային դիաբետի արդյունքում առաջացած օրգանների ախտարումը կապված է հիմնականում անոթային ցանցում, անոթային հնում տեղ ունեցող փոփոխությունների հետ։ Այս պարագայում առավել զգայուն են մանր անոթները, իսկ մեր օրգանիզմում առավել մանր անոթներ ունեցող օրգանը, դա կարևոր օրգանը, դա աչքն է, այսինքն առաջի թիրախ օրգանը, որը ախտարում է շաքարային դիաբետի ժամանակ, դա ակնագունդն է։ Այսինքն ակնագնդի փոփոխությունները հանդիսանում են շաքարային դիաբետի միկրոանոթային բարձությունների շարքին են դասվում։ Կախված թե որ տիպի դիաբետն է տվյալ հիվանդի մոտ, աչքի ախտահարումները շաքարային դիաբետով զարգանում են տարբեր հատվածներով։ Այսպես օրինակ առաջին տիպի շաքարային դիաբետի ժամանակ մոտ 80%-ի մոտ փոփոխությունները զարգանում են ախտորոշելուց 20 տարի անց։ Իսկ երկրորդ տիպի շաքարային դիաբետի ժամանակ փոփոխությունները զարգանում են մոտ 50%-ի մոտ 4-5 տարի անց, այսինքն ավելի մեծ ինտերվալ գոյություն ունի առաջի երկրորդ տիպի շաքարային դիաբետով հիվանդների մոտ աչքի ախտարումը։ Իսկ աչքի ախտարումները շաքարային դիաբետով հիվանդների մոտ ընդհանացվում են այսպես կոչված դիաբետիկ անգիոռետինոպաթիաներ տերմինի ներքո։ Մարդու աչքի անոթները շատ նուրբ են, բարակ, գերզգայուն։ Ինչ փոփոխություններ են տեղի ունենում դիաբետի ժամանակ աչքի անոթներում և ինչ է զգում հիվանդը։ Քանի որ խախտվում է անոթների պատերի կառուցվածքը, զարգանում են անոթների պատերի արտափքումներ, անոթների պատի կառուցվածքի խանգարում բերում է նրան նաև, որ արյան պլազման սկսում է ֆիլտրվել արյան անոթների, այդ վնասված անոթների պատերից, անոթների պատերից դուրս են գալիս նաև սպիտակուցային հատիկներ, եւ աչքի հատակում զարգանում է այտուց, զարգանում է մանր արյունազեղումներ, զարգանում է սպիտակուցային ներդրումներ, սրանք բոլորը բերում են նրան, որ տվյալ հատվածում տեղի ունենում սնուցման խանգարում ակնահատակի։ Իսկ բնությունը ստեղծել է այնպես, որ ակնահատակի սնուցման խանգարման դեպքում ստեղծել է կոմպենսատոր մեխանիզմներ, որոնք ուղղված են այդ հատակի սնուցումը խանգարված հատվածի սնուցման վերականգնմանը։ Այս նպատակով այդ սնուցումը խանգարված կամ քաղցած հատվածները ակնահատակի, որոնք դատապարտված են մեռուկի, մեռուկացմանը, նրանք սկսում են օգնություն խնդրել օրգանիզմից։ Օգնություն խնդրում են հատուկ նյութերի արտադրության տեսքով, որոնք կոչվում են անոթաակտիվ նյութեր, եւ ի պատասխան այս օգնությանը օրգանիզմը սկսում է այստեղ զարգացնել նոր անոթներ, որոնք պետք է ուղված լինեն այս սնուցումը խանգարված հատվածում սնուցման վերականգնմանը։ Առաջի հայացքից սա կարծես թե իդեալական է, իդեալական օգնության մեխանիզմ է, կոմպենսատոր, սակայն այստեղ բնությունը մի փոքր թերացել է, եւ այս անոթները, որոնք զարգանում են ի պատասխան օգնության, նրանք անկայուն անոթներ են, թերի զարգացված, եթե մեր նորմալ անոթները ունեն պատեր, ունեն 3 շերտից կազմված, որոնք ապահովում են նրանց ամրությունը, կարծրությունը եւ բարձր ապահովում են նրանց ոչ թափանցելիությունը, ապա այս դեպքում անոթները միաշերտ են եւ շատ փխրուն են եւ արյան ճնշման անթադ անչնչին տատանումներից նրանք հեշտ պայթում են եւ առաջացնում նոր արյունազեղումներ, սրանով իսկ էլ ավելի խորացնելով մեր արկա սնուցման խանգարումը, իշեմիա։ Այնուհետև երբ որ այս նոր զարգացած արյունազեղումները ճեղքում են ակնահատակի թաղանթները եւ անցնում են աչքի խորոջ, որտեղ մենք ունենք այսպես կոչված ապակենման մարմին կամ թանձր գելնե, անցնելով այստեղ նրանք առաջացնում են ներակնային արդեն խոշոր արյունազեղումներ, մեծ արյունազեղումներ, որի դեպքում հիվանդները նշում են աչքերի տեսողության կտրուկ վատացում կամ տեսողության պղտորում կամ աչքերի առաջ մանր կետերի լողացող, մանր կետերի առկայություն, բավականին շատ կարող է նշել նաև կայծերի առկայությունը։ Սա ընդհանրացվում է մի տերմինի տակ, կոչվում է հեմովտալմ, վիճակը կոչվում է հեմովտալմ։ Այս արյունազեղումները շատ դեպքերում ներ են ծծվում առանց հետքի, իսկ շատ դեպքերում նրանց եւ ակնահատակի այդ անոթների միջև առաջացնում են կապեր, ձգաներ, որոնք սպիացման ընթացքում կրճատվում են եւ ակնահատակը փոկում իրենց տեղի։ Սա արդեն դիաբետիկ ռետինոպաթիա է, արդեն խորը բարձրությունն է, որոնք կոչվում են ցանցաթաղանթի շերտազատում։ Այսպիսի հիվանդները ժամանակին չախտորոշելու եւ չբուժելու դեպքում դատապարտված են գրության։
Ժամանակակից բժշկությունն այսօր ստեղծել է այն բոլոր հնարավոր պայմանները, որպեսզի հետազոտվի աճքը և ըստ այդ մեր ճիշտ ախտորոշում նշանակվի ու ճիշտ բուժում իրականացվի։ Ախտորոշումը դժվարություն չի ներկայացնում, բավական է դիտարկել ակնահատակը և կտեսնենք այնտեղ արյունազեղումներ, էքսուդատներ, ակնահատակի այտուց, սա արդեն հիմք է հանդիսանում ակնաբուժի համար, որպեսզի հիվանդին ուղեգրել համապատասխան հետազոտությունների, իսկ ավելի խոր է հետազոտությունների համար առկա են այսօր տարբեր տեխնոլոգիաներ, որոնք որոշում են ակնահատակի այտուցի աստիճանը, որոշում են իշեմիայատու գոտիները, որոնք հնարավորություն են տալիս ավելի կոնկրետ եւ նպատակային լազերային ներգործություն, հետագայում ավելի կոնկրետ եւ նպատակային լազերային ներգործության համար։ Բուժկության մեծ գոյություն է այսպիսի մի կանոն, անհնար է, պետք է բուժել հիվանդությունը, այլ ոչ թե նրա հետևանքը։ Տվյալ պարագայում մենք ունենք դիաբետի ռետինոպաթիաները հանդիսանում են դիաբետի բարդություն, և բուժել միայն բարդությունը առանց ներգործելու հիվանդության վրա և ստանալ դրական արդյունքներ, որոնք կայուն դրական արդյունքներ են, անհնարին է։ Ընդհանրապես գոյություն է դիաբետիկ ռետինոպաթիայի բուժման մի շարք մեթոդներ, սկսած պարաբուլբար, այսինքն հար ակնային հատվածում սրսկումներից, ներակնային սրսկումներից, ակնահատակի լազերային մշակումից և վերջացրած մինչև վիրահատություններ, որոնք ուղղված են առաջացած շերտազատումները ուղղելու կամ ներակնային արյունազեղումները մաքրելու, առաջացած ձգաները մաքրելու, ուղղված են սրանց։ Ներակնային սրսկումների երկու դեղորայք գոյություն ունեն, դրանք ավաստինն է և լյուցենցիսը, որը շատ տարածված է արտասահմանում։ Այս երկու տիպի դեղորայքների ազդեցության հիմնական ուղղված է քաղցած հյուսվածների կողմից անոթ ակտիվ նյութերի արտադրության ընկճմանը։ Այսինքն ընկճելով այս նյութերի արտադրությունը մենք կանխում ենք օրգանիզմի կողմից նոր զարգացող այդ թերի անոթների արտադրությունը, որոնք կարող են բերել հետագայում ավելի խորը բարդությունների։ Սրանով իսկ մենք կանխում ենք նոր անոթների զարգացումը, վերացնում ենք արյունազեղումները, վերացնում ենք ցանցաթաղանթի այտուցը և ժամանակավորապես բարելավում ակնահատակի վիճակը, դրանով իսկ բարձրացնելով աչքի տեսողությունը։ Կուրությունը կանգնեցնելու համար լազերային միջամտությունը ոչ միշտ է անհրաժեշտ ու ցուցված, ուրեմն խելացի մասնագետը պետք է իմանա, երբ իրականացնի լազերային միջամտություն։ Լազերային ներգործությունը համարվում է ամբողջ աշխարհում շաքարային դիաբետիկ ռետինոպաթիաների բուժման ոսկե ստանդարտ։ Նա իմաստը կայում նրանով, որ ակնահատակը մշակվում է լազերային ճառագայթներով, մշակվում է այն քաղցած հատվածները, որոնք էլի օգնություն են խնդրում օրգանիզմից անոթաակտիվ նյութերի արտադրության տեսքով, դրանով իսկ էլի կանխելով նոր անոթների զարգացումը, նոր այդ վնասված փխրուն թերի զարգացած անոթների զարգացումը։ Այս մեթոդը ունի իր բացասական կողմերը, քանի որ ներգործելով ակնահատակի որոշակի հատվածի վրա մենք ոչնչացնում ենք ակնահատակի այդ հատվածը, որը այլևս ընդունակ չի տեսնելու և չի կարող վերականգնվել ու կատարել իր ֆունկցիան։ Այդ իսկ պատճառով այս մեթոդին պետք է մոտենալ շատ պատասխանատու և կշռադատել, արդյոք անհրաժեշտ է այս պարագայում կատարել ցանցաթաղանթի լազերային կոագուլացիա, թե չէ, քանի որ գոյություն է այսպիսի կոչված տրանզիտոր դիաբետիկ ռետինոպաթիա տերմինը, որը զարգանում է դեռևս ակնային ախտահարում չունեցող դիաբետով հիվանդների մոտ արյանմեջ գլյուկոզայի մակարդակի կտրուկ իջեցման արդյունքում, այսինքն կտրուկ իջեցնելով արյանմեջ գլյուկոզայի մակարդակը մենք ստանում ենք դիաբետին բնորոշ փոփոխություններ ակնահատակին, սկսած արյունազեղումների, այտուցների տեսքով, որոնք առանց որևիցե բուժման մի քանի
քանի ամիս հետո կարող են առանց որևիցե հետք թողնելու հետ զարգանալ։ Սա շատ կարևոր է էնդոկրինոլոգների կողմից հիվանդների բուժման հարցում, քանի որ շատ դեպքերում ներզատաբանները կամ էնդոկրինոլոգները ախտորոշելով հիվանդների մոտ շաքարային դիաբետ, նրանք հակված են լինում ընդունել ստացիոնար և ստացիոնարում իրականացնել համապատասխան բուժում։ Իսկ ստացիոնարում մենք ունենք սահմանափակ օրեր բուժման կապված հիվանդների ֆինանսական վիճակի և այլ պատճառներից։ Եվ այդ ընթացքում ներզատաբանը նպատակ է դնում իջացնել այդ կար ժամանակահատվածում արյան մեջ բարձր մակարդակը։ Իջացնելով այդ կար ժամանակահատվածում արյան մեջ գլյուկոզայի մակարդակը, ստանում ենք համապատասխան դիաբետին բնորոշ փոփոխությունները։ Եվ ինչը որ առաջինանում է, դա հիվանդների մոտ զարգանում են գանգատները, և ներզատաբանը նշանակում է ակնաբուժի կոնսուլտացիա։ Ակնաբուժը դիտարկելով ակնահատակը, ստեղ ախտորոշում է դիաբետիկ ռետինոպաթիա, և որպես բուժման մեթոդ առաջարկում է լազերային կոագուլյացիան։ Փաստորեն մենք կատարում ենք լազերային կոագուլյացիա, դրանից ոչնչացնելով ակնահատակի ինչ-որ միահատված, և հիվանդին դատապարտում գրության, որը որ կարելի է նաև չկատարել, և մի քանի ամիս հետո այս վիճակը կկայունանար, և հիվանդը կունենար նորմալ տեսողություն։ Այսպիսի նրբություններ պետք է հաշվի առնեն դիաբետիկ ռետինոպաթիաների բուժման ախտորոշման ժամանակ։ Վիրատական մեթոդին անցնում ենք դիաբետի ծանր բարձրացած շրջաններում, երբ որ զարգանում են ցանցաթաղանթի շերտազատումներ, զարգանում են ֆիբրոզիկ փոփոխություններ, ձկաներ, առաջանում են ձկաներ և ներյակնային արյունազեղումներ։ Այս մեթոդը կապված դիաբետի ռետինոպաթիայի զարգացվածության աստիճանից, նրա բարձրությունից կարող է թողնել և դրական արդյունքներ, կարող է նաև վիրատությունից հետո որևիցե դրական արդյունք չնկատվել։ Աչքը մեր օրգանիզմի ամենանուրբ և առանձնահատուկ վերաբերմունք պահանջող օրգանն է, ուրեմն հենց առանձնահատկորեն էլ վերաբերվենք մեր աչքին։